Vor Galus Aakyan-ը իր կորեկտությամբ երբեք չի փայլել։ Ես կասեի, որ նա այն տարիքում է, որ գոնե հիմա պիտի երիտասարդ կանանց նկատմամբ, էլ չեմ ասում ավելի տարիքով, իրեն կորեկտ պահի և չփորձի բարկաբեկել մարդկանց, թող նա իր շուրջը նայի, նախ և առաջ։ Դա մեկ, ինչ վերաբերում է այն հնչած կարծիքին, որ Զարուհի Փոստանջանի մասին նա ասեց, ուրեմն նորից եմ կրկնում, Զարուհի Փոստանջանը ընտանիք ունի, 4 երեխաների մայր է, և որևիցե մեկը իրավունք չունի նրան վիրավորելու։ Ինչ վերաբերում է, դա նախ և առաջ լրջագույն էթիկայի խախտում է։ Բայց ես ասեմ, որ ես էթիկայի հանձնաժողովը բոյկոտել եմ մի շատ պարզ պատճառով, և կարծում եմ, ոչ միայն ես, նաև դաշնակցությունն է բոյկոտում, և առաջիկայում մենք համատեղ որոշում կկայացնենք, և ես նաև հայտարարել եմ Լիլիթ Կարապետյան, չէ՞, հանրապետական, Նայրա Կարապետյան, ուրեմն ես նաև հանդես եմ եկել պաշտպանություն Նայրա Կարապետյանի, ասելու, որ նախ և առաջ դա հրապարակային խոսակցություն չի եղել, և չկա որևէ փաստ, որը կարող է ապացուցել, որ Նայրա Կարապետյանը նման արտահայտություններ է իրեն թույլ տվել։ Ես շարունակեմ, ինչպես… Եթե չկա փաստ, որ թույլ է տվել, հետևաբար, ուրեմն ես ոչինչ չեմ բացառում, բայց ես իմ պաշտպանությունը կառուցել եմ հետևյալ տրամաբանության վրա։ Եթե հանրապետական խմբակցության ղեկավար Գալուս Սահակյանը ազգային ժողովում Իլուր աշխարհի կարող է վիրավորել կին պատգամավորին, և նրա հարցը չի մտնելու էթիկայի հանձնաժողով, իսկ ես վստահ եմ, որ չի մտնելու, հետևաբար մնացած բոլոր պատգամավորների հարցը կարծում եմ անիմաստ է մտցնել, առավել ևս եթե խոսքը վերաբերում է կնոջ, ուրեմն ինձ համար նշանակություն չունի կինը, որ խմբակցությունն է ներկայացնում, ես ինքս ոչ մի վատ բան չեմ տեսել Նայրա Կարապետյանից, միգուցե և որոշ էլեմենտներով ասենք համապատասխանում է իրականությանը, ես չեմ կարող ոչ հերքել, ոչ պնդել, բայց ես չեմ պատրաստում, ես նախ և առաջ լրջագույն էթիկայի խախտում եմ համարում հայ կնոջ վարկագիծը քննարկել էթիկայի հանձնաժողովում, եթե դա հրապարակային չի եղել։ Ավելին, մեզանից յուրաքանչյուրը, իսկ ես դա ամեն օր եմ փորձում անել, ազգային ժողովում ներկայացնում է հայ կնոջ հավաքական կերպարը, և ես հակված չեմ խեղաթյուրելու այդ կերպարը։ Միգուցե այն, ինչ որ տեղի ունեցավ Նայրա Կարապետյանի շուրջ վերջին 1.5 ամիսներին կամ 2 ամիսներին, դա շատ ավելի դաժան էր, քան այն, ինչ որ տեղի կունենա էթիկայի հանձնաժողովում։ Հետևաբար, երբ կպատժեմ բոլոր հանրապետական և ուրեմն կորեկտությունից զուրկ պատգամավորներին, այդ թվում նաև մյուս խմբակցությունների, այդ դեպքում ես կողմ եմ, որ նաև կանանց հարցը վերհանվի էթիկայի հանձնաժողովով։ Այդ հանձնաժողովը պիտի կորցնի այն պահին, երբ համաչափությունը փոխվեց էթիկայի հանձնաժողովի, էթիկայի հանձնաժողովի գոյությունը այլևս անիմաստ է դարձել։ Դրա համար, դրանով է նաև պայմանավորված իմ բոյկոտը, որը ի դեպ խմբակցության որոշումն է։ Դա իր որոշումն է, բայց ես գտնում եմ, որ շատ ճիշտ կլիներ և ժառանգությունը բոյկոտեր, և դաշնակությունը, որի հետ որոշակի խոսակություն արդեն տարվել է, այդ դեպքում ենտեղ ես կարծում եմ այդ դեպքում բարգավաճն էլ կբոյկոտեր։ Ոչ, ոչ, որտեղ էթիկայի հանձնաժողովում ընդդիմությունը ոչ մի հարց չի լուծում, իսկ ես տրամադրված չեմ լինելու մի տեղ, որտեղ ես վճռորոշ ձայնի իրավունք չունեմ, խոսքս վերաբերում է նմանատիպ հանձնաժողովներին, մասնագիտական հանձնաժողովները, դա ուրիշ հարց է, բայց էթիկայի հանձնաժողովը դա միակ հանձնաժողովն էր, որտեղ ամեն մի ազգային ժողովի պատգամավոր կարող էր արդարության հասնել, կամ նրա նկատմամբ արդար ուրեմն որոշում կայացվեր, իսկ եթե դա ուղղակի ֆարս է, ապա ես այդ ֆարսին մասնակցելու ոչ մի ցանկություն չունեմ։ Եթե էթիկայի հանձնաժողովը այս դեպքում խնդրի լուծում չէ, Ռուբեն Հակոբյանն էլ առաջարկում է ներողություն խնդրել Զարուհի Փոստանջանից, այս դեպքում եթե դա կարիացեն, որ ծավալը չէ, նման հարցերը պատգամավորների էթիկա ինչպես ուրեմն պետք է պարտադրել
vor hajort ureme nesta șerjanin, het kailanen, jevansnen, nachin, hamachaputane. Inșpes orenki meci popohuțun, mă țărețin, empesel toget popohuțune, popohuțam het kailanen.